Վարարական գետը, որի ակունքը գտնվում է Իշխանասար լեռան լանջին, Գորիս քաղաքով հոսող միակ գետն է, և 29 կիլոմետր երկարությամբ հոսելով խառնվում է Որոտան գետին։ Բնապահպանության նախարարության շրջակա միջավայրի մոնիթորինգի և տեղեկատվության կենտրոնի վերջին տվյալներով Վարարական գետի քիմիական աղտոտվածությունը բավական մեծ է։ Վերջին անգամ Վարարակ գետի հունի մաքրման աշխատանքներ իրականացվել են 3 տարի առաջ, շուրջ 1 կիլոմետր հատված, ասենք գետաքնա թաղամասի հարևանությամբ, այս հատվածը մաքրվեց բերվասկներից, խոտածածկույթից, ամրացվեց հենապատերը, սրա արժեքը շուրջ 60-70 միլիոն արժեցավ, ֆինանսավորումը իրականացվել էր տարածքային Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի կողմից։ Ակներ և Վերիշեն բնակավայրերից սկսած մի քանի տեղում կոյուղին խառնվում է Վարարական գետին։ Ոչ միայն գարշահոտություն տարածում, այլև դրանով են ոռոգվում ափամերձ բանջարանոցներն ու այգիները։ Գարշահոտ է գալիս, եթե գետի ափի մոտիկան ասպալա, կզգաս, որ իրոք կեղտոտ է, բանջարաբոստանային կոտորաներ են մարդիկ վարում գետափին, այդնու կեղտը ջրով էլ ոռոգում են ու բերում են ուտում, այդտեղ է այդ այլ հիվանդությունը առաջանում։ Հիմնակա կեղտոտությունը գալիս է Բռունից և Վերիշենից։ Վարարական գետի աջապնյա հատվածի վերակառուցում ծրագրի շրջանակներում ակրվել է գետի հունը, սակայն քաղաքի տարբեր հատվածներում արդեն իսկ խոտածածկույթը շատացել է։ Վերջի 15 տարվա մեջ ամենամեծ կատարված աշխատանքն է, բայց պարբերաբար Գորիսի համայնքապետարանի կողմից իրականացվում է ինչ որ հատվածների մաքրում, քանի որ Վարարակ գետի միանում են մեծ միայն 5 հատ հեղեղատարներ միայն Գորիսում։ Մի քանի տարի առաջ Գորիսում բացակայում էին աղբամաներ և մարդիկ իրենց աղբը նետում էին գետի մեջ։ Այժմ գետի հարակից հատվածներում տեղադրված են աղբամաներ, սակայն շատերի մոտ աղբը գետը թափելու սովորույթը չի վերացել։ Որոշները աղբամաներ են լցնում, որոշները, ասենք, այդ գոմի հետ կապված այդ կեղտը լցնում են գետի մեջ։ Պետք է խնամ տանել, հոգեբանորեն մարդ դասիրատված լինի։ Ինչպես իր տանը, նենց էլ քաղաքում դրսում, այդ խնամքը տանի, այդ մաքրությունը կապահովի հաստատ։ Տեսնում եմ աղբարգը այնտեղ, իրանք թափոնը թափում են գետի մեջ, դա ճիշտ չի։ Վարարական գետի հունի աղտոտումը կապված է նաև քաղաքում հիմնական կոլեկտորի և մաքրման կայանի բացակայության հետ։ Հաշվարկվել է, որ Գորիսում կեղտաջրերի մաքրման կայանի տեղադրման և կոլեկտորի կառուցման համար անհրաժեշտ է 20 միլիարդից ավելի դրամ, որը բնականաբար հնարավոր չէ ակնկալել տեղական բյուջեից, և անհրաժեշտ են սուբվենցիոն կամ միջազգային դոնորների ներդրումներ։ Գորիսի մամուլի ակումբ, Ռեգիոնիկ Պլյուսի համար։